Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168 թիվին շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել եմ Հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի գերագույն մարմնի անդամ Արթուր Խաչատրյանին, շնորհակալ եմ պարոն Խաչատրյան մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Պարոն Խաչատրյան, եկեք սկսենք օրվա գլխավոր թեմայից մեր հարցազրույցը՝ Սյունիք։ 3:30-ից լրատվամիջոցներն ահազանգեցին, որ ադրբեջանցիները ոտնձգություն են իրականացրել անկախ Հայաստանի Հանրապետության սահմանների ուղղությամբ։ Իմ քայլական պատգամավորները ողջ օրվա ընթացքում հերքում էին հրապարակված լուրերն անվանելով մեդիա տերոր։ Այնուհետև պաշտպանության նախարարությունը պաշտոնական հայտարարություն տարածեց, ասելով, թե հայերն ու ադրբեջանցիները բանակցում են Հայաստանի սահմանին, հարցեր առաջանում, ինչու նախ պետք է այդ խնդիրը առաջանա, որ բանակցեն։ Բանը հասավ նրան, որ երեկոյան Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցավ անվտանգության խորհրդի նիստ, և այո, Փաշինյանը հաստատեց, ադրբեջանցիները 3.5 կիլոմետր Հայաստանի Հանրապետության սահմաններից ներս են անցել և փորձում են Սև լիճ տեղանքում լիճը վերցնել իրենց վերահսկողության տակ։ Պարոն Խաչատրյան, ինչ է կատարվում Հայաստանում, ինչպես է ստացվում, որ ադրբեջանցիները 3.5 կիլոմետր առանց կրակոցի անարգել կարողանում են ներխուժել Հայաստանի Հանրապետության սահման։ Խնդրեմ։ Հարցը շատ տարողունակ է, փորձեմ մաս-մաս պատասխանել։ Հեշտից սկսենք։ Մեր իշխանությունները այնքան պրիմիտիվ են, որ կարծում եմ, որ 21-րդ դարի առաջի քառորդի ավարտին հնարավոր է ինչ-որ մի բան թաքցնել։ Գիտեք, ինֆորմացիոն տեխնոլոգիաների դարաշրջանում, երբ բոլորն ունեն բջջային հեռախոսներ, ինտերնետին հասանելիություն, տեղեկությունը շատ արագ է փոխանցվում, հնարավոր չի նման բան կոծկել, որովհետև հենց առաջի լուրը գալիս է, միանգամից բոլորը զանգ են կատարում Գորիս, Վերիշեն, Զորամասեր, և ճշմարտությունը չեն կարողանա թաքցնել։ Բայց սա իրանց էության մի մասն է։ Հիշենք, ինչ տեղի ունեցավ ապրիլի աներողություն, 44-օրյա պատերազմի ժամանակ։ Իշխանությունները փորձեցին սահմանափակել տեղեկատվությունը Արցախում տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ, պատերազմի վերաբերյալ տեղեկությունը փորձեցին սանձել։ Ցենզուրա, պետք է տակ միայն այն, ինչ որ մենք ենք ասում։ Միայն պաշտոնական լրացուցիչ։ Միայն պաշտոնական ստերը։ Եվ հետո էլ որոշեցին նույնիսկ բան անեն, ադրբեջանական կայքերը փակեն։ Ես չեն էլ ֆայմում, որ գիտես, ստեղ փակա, Վրաստանում բացա, Վրաստանում կնայեն սքրինշոտ կանեն, քեզ կուղարկեն։ Հա։ Դրանից հետո իրանք ինչ արեցին։ Իրանք նաև արգելեցին լուսաբանել Սյունիքում տեղի ունեցող իրադարձությունները, այո, ձեզ լրատվամիջոցներին, այո, կառավարության որոշում։ Ձեզ լրատվամիջոցներին արգելեցին, դա լուսանկար է, դեսա լուսանկար, բայց տեղեկությունը տարածում է։ Եվ շատ շուտ բոլորը հասկացան այնտեղ ինչ է կատարվում։ Ես երբեմն նույնիսկ ափսոսում եմ, որ Արթուր Հովանեսյան այլևս չկա։ Այնտեղ գոնե գիտեք, մի աղբյուրից էր սուտը գալիս և ինչ որ հարմոնիզացված սուտ էր։ Հիմա Սյունիքի մարզպետը մի բան է ասում, պաշտպանության նախարարությունը մի բան է ասում, ազգային անվտանգության ծառայությունը մի բան է ասում։ Փաշինյանը երեկոյան բոլորին հերքում է։ Իրանք իրար են շարունակում հերքել, մոլորվել են, այսքան ինչ, զանգել են Սյունիքի մարզպետին, ասեն, մարզպետ ջան, ցավը տանեմ, չգիտեմ ուր գնամ, մոլորվել են կարի մեզ փրկի։ Լավ, հասկացանք, որ քո ընդրազանգվածին կարող ես տենց ստերով կերակրել, բայց բանական մարդկանց չես կարող, չէ։ Հիմա ավելի խորքային հարցին անդրադառնամ։ Ինչ որ տեղի ունեցել 3 Հայաստանում, 3 չի սկսվեն, սկսվել է շատ ավելի շուտ։ Ես կարծեմ հենց ձեր տաղավարում եմ առիթ ունեցել, ասեմ, խոսել սրա մասին, հարցնել, թե էլ ինչ համաձայնության է եկել Փաշինյանը իր ադեկվատ բարեկամ Ալիևի հետ։ Հիշում եք, ինքը սկզբից ասում էր, մենք ամսինին, որ բանակցում էինք, բանավոր համաձայնության եկան կամ կարտրամբանական համաձայնություն, որ կողմերը պետք է վերադառնան սովետական միության սահմանների, բանավոր։ Հայաստանի Հանրապետությունը շահունակել է սովետական Հայաստանի, այսինքն սովետական Հայաստանի վրա է կերտվել։ Լևոն Տեր-Պետրոսյանը, եթե հիշում եք, 90 թվականի օգոստոսի 23-ին ամեն ինչ արեց, որ Հայաստան իրեն չհրճակի Հայաստանի առաջին անկախ հանրապետության իրավահաջորդը։ Այլ դարձավ սովետական Հայաստանի ի տարբերություն Հայաստանի, Ադրբեջանը իր 91 թվականի հոկտեմբերի սահմանադրական ակտով իրան հրճակեց
առաջի ադրբեջանական հանրապետության իրավահաջորդը, այսինքն այդ սահմանները առ ոչինչ են։ Բայց քանի որ ինքը հաղթել է Փաշինյանին, Փաշինյանը ծնկի է իջել Ալիևի առաջ, ինքը պարտադրեց Փաշինյանից կորզեց այն ամեն ինչ ինքը որ կարողացավ։ Սովետական քարտեզներով։ Ինչ որ մի քարտեզ, որովհետև սովետական միության քարտեզներն էլ գիտեք, բազմաթիվ անգամներ փոփոխության են ենթարկվել։ Եվ դուրս եկավ Հայաստանի Հանրապետության սահմանը։ Հիշում եք ինչ էր ասում, դե դա բանավոր համաձայնություն, վերջում պարզվեց, որ հերթական սուտն է, որովհետև կար գրավոր փաստաթուղթ կնքված պաշտպանության նախարարի մեր, այսպես կոչված, եւ իրանց պաշտպանության նախարարի միջև։ Անհասկանալի ինչ որ աղբյուրի վրա հղում կատարելով, լավ GPS-ով մարդիկ գալիս են սահմանների վրա։ Սկզբից գնաց Սոտքը, Վարդենիսում, հետո եկավ արդեն Կապան Գորիս հատվածը, հիմա վերա գնում են քիչ-քիչ բարձանում են հյուսիս։ Բերում են սովետական քարտեզ, ասում են Սև լճի ինչ որ մի հատված, պատկանել է Ադրբեջանին։ Դուրս են եկել այդ հատվածը ու իջել են ներքև։ Չէ, որտեղ է Հայաստանի Հանրապետության կանոնավոր բանակը։ Ինչպես է հնարավոր առանց մեկ կրակոցի, առանց որևէ դիմադրության 3.5 կիլոմետր խորանալ։ Ընդունենք, որ մենք չունենք կառավարություն, ոչ թե այն պատճառով, որ իրենք հրաժարական են տվել, այլ մենք գոյություն ենք կառավարություն։ Բանակել չունենք։ Չունենք նախագահ, որովհետև նախագահան, եթե գոյություն ունենար, հիմա պետք կլիներ Սյունիքի սարերում։ Չունենք ազգային ժողով, չունենք բանակի ղեկավարություն, ունենք ազգային անվտանգության ծառայություն, ԿԳԲ-ն, որը սպասարկում է Նիկոլին, եւ ունենք ոստիկանություն, որը սպասարկում է Նիկոլին։ Փոխարեն պաշտպանեն Հայաստանի Հանրապետության սահմանները, մեր ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը, հնարավոր է նաեւ բանակը պաշտպանում է մնաք Նիկոլ Փաշինյանին։ Հասկան պետությունը քանդելու ամենակարճ ճանապարհը բանակը քանդելն է, ինչը Նիկոլը սկսեց անել 18 թվականից։ Լավ, Հայաստանի Հանրապետության սահմանը հատել են ադրբեջանցի զինվորները։ Ինչու՞ չի հայկական կողմը նրանց վերցնում, պահանջում փոխարենը իր գերիներին, գոնե դա կարող անել։ Ինչպես հասկանանք, Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության նիստի ժամանակ ասում է, պետք է այնպես անենք, որ ադրբեջանցի զինվորները, որ եկել մտել են Հայաստանի Հանրապետության տարածք, ոնց եկել են, այնպես էլ հեռանան։ Ավելի պետք է հասկանանք, Փաշինյանի դարդուցավը ուշքումիտ Հայաստանի Հանրապետությունը չի, հայ ժողովուրդը չի, Հայաստանի տարածքային ամբողջականությունը չի։ Փաշինյանի ուշքումիտքը իշխանությունն է։ Իրա շուրջը հավաքված հանցախմբի ուշքումիտքը լափամանն է։ Ձեր հարցը այն կանխավարկածից է բխում, որ իշխանությունում բանական հայենասեր մարդիկ են նստած։ Իհարկե այդ զորքին պետք է շրջապատել, այո, փոխանակել մեր ռազմագերիների հետ, եթե դա հնարավոր չէ, ոչնչացնել, որ այլևս ադրբեջանցիների մտքով չանցնի, որ իրենք կարող են մտնել Հայաստանի Հանրապետության տարածք։ Լավ, ինչու՞ չարեց, դա նրա վարկանիշը կբարձացներ, պարոն Խաչատրյան։ Հա, ընտրություններից առաջ Փաշինյանի վարկանիշը դա կբարձացներ։ Ստեղ արդեն մյուս հարցն է գալիս, կրկնվում եմ, բայց ներողություն, դի կրկնեմ, ինքը էլ ինչ համաձայնություն ունի Ալիևի հետ։ Էլ ինչ համաձայնություն ունի։ Այսինքն սա համաձայնության արդյունք է։ Ես վստահ եմ, որ դա համաձայնության արդյունք է։ Վերին շորժանում տեղի ունեցածն էլ չեմ զարմանա, որ վաղը մյուս օրը նաև ադրբեջանցիները հիշեն Տավուշի մարզում անկլավների մասին, Սոֆուլու, Բարխուդալու, Վերին ազգի պար, Ներքին ազգի պար, չեմ զարմանա, թե իրանք հիշեն Արատի մարզի իրենց անկլավի մասին, Քյարքիի մասին, Տավուշի մարզի նախկին մարզպետն ասել է, չէ, հայկական ոչ մի տարածք ադրբեջանցիներին չի տրվելու։ Բայց հիմա որ ասես, բա հանկարծ ո՞նց կարող ասել, դե Բարխուդալուն որով հայկական տարածք։ Դա է մեր իշխանության էությունը։ Մի փորձեք ապազգային, ազգադավ, թուլամորթ իշխանություններից պահանջել տղամարդկանություն, քաջություն եւ ազնվություն։ Մենք հիշում ենք անցած տարի հուլիսյան դեպքերի ժամանակ սահմանախախտներ կային, չէ՞, եւ նրանց պատճառով այդ հուլիսյան միջադեպը եղավ, որը իսկպես իշխանությունը ներկայացրեց որպես սարդարապատ։ Այն ժամանակ սահմանախախտերին վերցրեցին, հիմա ինչու նույնը չարեցին։ Տեսեք, շատ լավ համատեղ։ Եթե համեմատական ենք տանում, այո։ Անդրանիկ Քոչարյանը, որին Խաչատուրովը շատ գեղեցիկ բնութագրեց, Անդրանիկ Քոչարյանը երբ խոսեց, ասաց, դե չդիտարկվող բարձունք է, չպահպանվող դիրք է։ Այն դիրքը, որը հայկական զինված ուժերը գրավեցին հուլիսի 17-ին 20 թվականին, ճիշտ նույնպեսի չպահպանվող
դիրք էր ադրբենջսին։ Իր անուն չուներ, լավ էդ ոտի վրա հորինեցին անվաղ դիրք, ասեցին, որ վարչապետը անձամբ է, ռեկավարել այդ օպերացիան, լավ, ասկ վարչապետը բանա, Վաշտի Ռամանատարա, դասակի Ռամանատարա ինքնա, մենք ուրիշ զինվոր չունենք, վարչապետը պիգար դիրք գրավել, ռեկավարեր, դրանից հետո շոու սարքեցին, ազգային հերոսի տվեցին, սպայի, տասնյակ մարդկանց մարտական 76 եթե չեմ սխալում մարտական խաչ տվեց, ասես կան ամբողջ պատերազմի ընթացքում երևի այդքան մարտական խաչ չի տրվել։ Շուշիին ազատագրել, Քաշաթաղն են ազատագրել, Քարվաճառն են ազատագրել, ակնալ, մեխականը, ջրականը, կովսականը, այդքան ազատագրել ենք, այդքան երևի մեդալ եւ քանշան չտրվեց, ինչ որ մի հատ հասարակ դիրքը չպահպանվող և խորքի մեջ որևէ ռազմավարական նշանակություն չունեցող դիրքի գրավում։ Հիմա գալով համեմատության, հիմա եթե դուք այն ժամանակ կարող եք այդ շոուն սարքել, հիմա ինչի՞ է դիրքը չեք պահում։ Ինչու՞ չեն արել։ Որովհետև կրկնում եմ Աղավնի ջան, այդ մարդկանց նպատակը իշխանությունից կարչելն է։ Նույն մարդիկ են, կարող Խաչատրյան, նույն մարդիկ են։ Այն ժամանակ կարողանում էին լավ խաբել, մարդկանց աչքին թոս փչել, երջանկություն խոստանալ, դանդեսական հեղափոխություն խոստանալ, կոռուպցիայի դեմ պայքար խոստանալ, արեցին թե չարեցին։ Գալով Անդրանիկ Քոչարյանին, տեսեք այսօր հետաքրքիր 3 լրագրողների հետ զրույցում հետաքրքիր մի բան է ասում, նախայն որ չպահպանվող բլուր է դա, երկրորդ ուղերձը նման բաներ հնարավոր է դեռ լինեն, էլի կլինեն, քանի դեռ չկա պայմանագիր։ Ինչ պայմանագիր։ Ես վստահ եմ, որ կա պայմանագրի նախագիծ, Սևագիր տարբերակը, եւ ավելին ասեմ, ոչ միայն արևելյան, այլեւ արևմտյան սահմանների հետ կապված, ասկա Նիկոլա փորձում է թուրքերի հետ փաթեթային լուծման գա, ուրանալ մեր իրավունքները, մոռանալ արևմտյան Հայաստանի մասին, մոռանալ Հայդատի մասին, մոռանալ Արցախի մասին, դառնալ մի հատ խամաճիկային պետություն, ինչի արդյունքում կերաշխավորվի իր մնալը Հայաստանում, բայց Հայաստան այլևս չի լինի, այսինքն ինչ որ մա թողակտոր կլինի, կվերադառնանք Լեոին, որ ասում էր հայրենիք չի այլ գերեզմա, այդ էս մի հատ փոքր օղատարած կլինի, բայց որ ադրբեջանցների կողմից, թուրքերի կողմից, այսինքն դիտի իրանք ստանան ինչ որ ուզում են, դու էլ դառնաս իրենց խամաճիկը, այն Նիկոլն էլ կմնա ստեղ կան կանեք պաշտոնաբար։ Այսինքն Նիկոլ աթորից կարճած մնալը ունի վերջնակետ հասնել ինչ որ խաղաղության պայմանագրի, ինչ որ սահմաններով, հա, դա է Փաշինյանի վերջին ծրագիրը, որը պետք է իրականացնի նոր գնահատությունը։ Այսինքն ինչի գնա, այնա կմնա այլի, որովհետև ինքը ինչ կանի։ Ինքը, տեսեք, ես իզու չասի, այդքան ոստիկաններով իրեն շրջապատված, այդքան ոստիկանները, որ դու ուղում ես քո ժողովրդի դեմ, եթե լինի իշխանասարը, բռնի ուժ կիրառելով քո ժողովրդի դեմ, դրա փոխարեն եթե տանեիր սար, թուրքերը չէին կարողանա մտնել։ Ասկան այդ մարդկանց ոչ թե ներքին զորքեր զորակոչ չէ, այլ ԱԱՑ-ը սահմանապահ զորքեր, կամ պայմանագրային ԱԱՑ-ում թող ծառայեն, կամ ասեի պառազմական պատերազմական իրավիճակը ներքին զորքերը ուղղորդեր էլի սահման։ Ո՞վ էր քեզ խանգարում, ներքին զորքերը երկար ժամանակի, որ մարտական հերթապահություն նաև սահմանում է։ Պարոն Խաչատրյան, ինչու հենց Իշխանասարը, Իշխանասարը Սյունիքի ամենանեղ հատվածն է, այնտեղից Սիսիանի օդանավակայանն է Երևում, ճանապարհներն են Երևում, ինչու հենց այդ հատվածը, որովհետև ըստ փորձագետների նաև Ադրբեջանը հերահար նպատակ ունի Սիսիանի օդանավակայանի նկատմամբ վերահսկողություն սահմանել, մենք գիտենք, որ ռուսական ռազմաբազան օգտվում է հենց այդ օդանավակայանից, նաև հետագա գործընթացների վրա ազդեցություն ունենալ։ Նախ ճիշտ նշեցիք, անշեցիք ամենանեղ հատվածն է եւ ճնշում բանացնելու դեպքում եւ արևելքից եւ արևմուտքից, այսինքն եւ Նախիջևանի հատվածից եւ արևմտյան Ադրբեջանի արևմտյան հատված, իհարկե այդտեղից կարելի է նեղել եւ ռազմական առումով նեղվիճակի մեջ մեզ դնել, ճանրումը սարը վերահսկում է թե Սիսիանի օդանավականը, թե Երևան Գորիս հատված, այսինքն կտրում են Սյունիքը Հայաստանից ոչ միայն Շուրնուխի և Այվազլիի հատվածում, այլ նաև ավելի հյուսիսից, և կա նաև մյուս մասը, որ էլի եմ ասում, Սովետական Միության քարտեզներով Սև լճի մի փոքր հատված, կարծեմ 70-ականներին, կարծեմ, տրվել է Ադրբեջանին, որպեսզի ադրբեջանցի անասնապահները
կարողանան իրենց անասունները տանեն 30%-ը այո այն ժամանակ հիմա մտան հետո գիտեք ասում սահման քաջած բազուկ յուրյանց մարդիկ կարողանում են իրենք ստորացել են այդ Նիկոլին իրանք ստորացել են ջաղջախել են այդ մարդուն ջաղջախած մարդուց ամեն զիջում կարելի է փոկել եւ եթե մենք ուզում ենք որ Հայաստանը ուրեմն այս մոխրից վերացնվի կապիտուլյանտը պետք է գնա ինքը ջաղջախված է ինքը չի կարողանում ադրբեջանի ալիևի հետ խոսը եւ զարմանալի չէ որ ամսի 10-ին 9 լույս 10-ի գիշեր իր ամբողջ այդ ատելությունը ինքը թափեց սեփական ժողովրդի վրա հիշում եք քաղաքացու վրեժով էր սպառնում այդ ամբողջ ատելությունը այդ բռնության կոչերը դեմ սեփական ժողովրդին տեսեք իրանց քայլականները ասում են ատելության խոսքը պետք է մեղմվի եւ այլն Բայց Նիկոլի այդ հանրահավաքը, որ ինքը մարզերից մարդկանց վարչական լծակներ օգտագործելով, վերից ինչ էին գոռում։ Գոռում էին առանց Թավի Հայաստան։ Դա բռնության կոչ էր։ Ասում էր Այերնեք, մենք Արամ Մանուկյանի նման մարդկանց գնդակահարելու ազորությունն ենք։ Դա բռնության կոչ էր։ Պատերի տակ գնդակահարում։ Այո, այսինքն մարդը իր այդ ֆրուստրացիան Այդ ստորացումը, որ ինքը կրել է, փորձում է սեփական ժողովրդի վրա պարպի։ Փաշինյանի հետ կապված 3-երեկոյան ուշ երեկոյան տեղ ունեցած անվտանգության նիստի ժամանակ նա ասել է, որ Հայաստանի սահմանների ինքնիշխան տարածքի նկատմամբ ոտնձգություն է եւ դա անհանդուրժելի է, որևէ գործընթացի վիճակի պարտված ղեկավար այս անհանդուրժելու ասելուց հետո անի, այնուհետև այսօր կառավարության նիստի ժամանակ այսպիսի մի ձևակերպում արեց։ Ես ուզում եմ ասել, որ մենք այս իրավիճակին պետք է շատ լուրջ վերաբերվենք, որովհետև ըստ էության մենք գործ ունենք ճգնաժամի հետ, որը հետագա զարգացման մի քանի սցենարներ կարող է ունենալ։ Այս անհանդուրժելի է եւ հետագա զարգացման մի քանի սցենար, ինչ ենք հասկանում։ Գիտեք, ես անկեղծորեն զարմանում եմ, եթե ես խնդրում եմ Փաշինյանի խոսքերը մեկնաբանել։ Կարելի է մեկնաբանել ռացիոնալ ազնիվ մարդու խոսքեր։ Փաշինյանը իռացիոնալ մարդ է եւ անազնիվ մարդ է։ Իր խոսքերը մեկնաբանելը անշնորհակալ գործ է։ Չէ, բայց առնչվում ենք նրա կողմից բոլոր գործողությունների։ Հիմա նա Փաշինյանի կառավարության կողմից մշակած եւ ընդունված ազգային անվտանգության հայցակարգը, որտեղ ասում է Հայաստանի Հանրապետությունը Արցախի անվտանգության երաշխավորն է։ Այդ հայցակարգը ինչի՞ք պետք է դարձնենք։ Այսինքն այդ մարդը դե անի, անհանդուրժելի է, հանդուրժելի է, որ ադրբեջանցի Արցախի Հայաստանի Արցախյան հատվածը գրավեց։ Հիմա ինքն ասում է անհանդուրժելի, իհարկե անհանդուրժելի է։ Դու ես գլխավոր գերագույն հրամանատարը, քեզ հորջոջում։ Չէ, ասում եմ մոդերատոր եմ եղել պատերազմի ժամանակ, պան Խաչատրյան։ Հա, ես չեմ զարմանում, գիտեք, որովհետև այս գլխավոր գերագույն հրամանատարի գիտելիքները շրիշակից ներքև են։ Ինչ մեկ երբ ինքը խոսում էր պատերազմի պարտությունների մասին, օրինակ էր բերում, ասում էր կամավորները գնացին զինապահեստ, պայստապետը զրկ չտվեց, զենք չտվեց։ Այդ մարդը չի հասկանում, որ առուջենիկը չի կարող զենք տա առաջի պատած մարդուն, ով որ հայերեն է խոսում եւ հայկական, ուրեմն համազգեստ է կրում։ Նախ ինչպես են հայտնվել զորամիավորման տարածքում։ Կար հրամանատարի թույլ տվ հրամանը, որ զենք տրամադրվի թե չէ։ Վերջապես մենք զինապայստի մասին ենք խոսում, ոչ թե ինչ-որ մեկի տատի պատվալի մասին, որ դերցի կամպոտ չի տվել։ Այդ այլ գիտելի բառը ընդամենը բառը որպես հնչեցնելու համար գալով զարգացումներին, պարոն Խաչատրյան, տեսեք, Հայաստանի պատմության մեջ ես չեմ հիշում երբևէ որևէ ղեկավարի, որ Ադրբեջանի ոչ միայն այսքան ծաղրեն, դա խայտառակություն է որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ ամոթ առաջին հերթին համար։ Բայց ես չեմ հիշում, որ Հայաստանի Հանրապետության որևէ ղեկավարին բացահայտ աջակցություն հայտնեն Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարներին։ Փաշինյանը դարձել է այն բացառիկ ղեկավարը, որն ունի Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարների բացահայտ աջակցությունը հայտարարությունների մակարդակով մենք դա տեսել ենք։ Դե աղավնի, այս մարդը պան Թուրքիստների դարավոր երազանքը իրականացրեց։ Հնարավոր է Թուրք-ադրբեջանական տանդեմ պլյուս Փաշինյան համագործակցության արդյունքում սա պլանավորված սադրանք լինի, որպիսի Փաշինյանը տարբերակ գտնի չեղարկել արտահերթ խորհրդարանական ընտրությունները, կարող է երկրում ռազմական դրություն մտցնել, եւ Պոլինա ասում է հետագա զարգացման մի քանի սցենար, սցենարներից մեկը հնարավոր է դալին։ Շատ հնարավոր է, որ ինքն ասի դարձյալ մարտակոչ, թե մարտական չէր արել, ինչ որ տենց բաներ էին ասում նոր սարդարապատ եւ այլն եւ ասի որ այս պայմաններում երբ հայերենի կվտանգի մեջ այլևս ոչ մի ընտրություններ։ Մենք թուրքերին կհաղթենք,
հետո նոր ընտրություններ կլինեն։ Թուրքիան իհարկե չեն հաղթի, որովհետև ունենք այդպիսի գլխավոր գերագույններ ամանատար, ինքը պետքա չլինի, որ մենք Թուրքիային հաղթենք։ Ընտրությունների, ուրեմն ընտրությունները հետաձգի, այդ ընթացքում գնա ռեպրեսիաների եւ անդիմադիր քաղաքական գործիչների նկատմամբ քրեական գործեր կարի եւ վերջում ասի դե Դավիթ Սանասարյան, Արամ Սարգսյան, դրանց այդքանով գնան ընտրությունների։ Շատ նորմալ է։ Եվ մյուս կողմից ինքը ուրիշ բանի կարող է գնա, ասի տեսեք, որ բանը ադրբեջանցի կելի եկել են, եթե մենք չենք ուզում, որ զոհեր լինեն, էլի դժբախտություններ լինեն, տանկ էս էլ տանկ իրանց, սյունիքներ տանկ իրանց, տավուշներ տանկ իրանց, Լենան Ազարյանի ասածը կա, չէ՞։ Էդ ու երեխեքի հաշվին եք դա ասում անեք։ Շատ ես որևէ սցենար չեմ բացառում։ Հիմա գալով արտաքին խաղացողներին, պարոն Խաչատրյան, Հայաստանի Հանրապետությունը անվտանգության պաշտպանության առումով ունի այսպես մի քանի օղակներ. նախ մեր բանակը, հայ-ռուսական ռազմավարական համագործակցությունը, Հայաստանը նաև ՀԱՊ կշրջանակում, հիմա նախ արդյոք պետք է դիմել ՀԱՊ-ին, թե չդիմել, ինչ պետք է անել, եւ այդ բաղադրիչներից, եթե մեր բանակը դնում ենք մի կողմ, բա մյուս երկուսը։ Ձեր հարցին պատասխանելու համար մի արևելյան փոքրիկ առակ պատմեմ։ Բուդդան իր աշակերտների հետ քայլում է գյուղերում եւ իր ուսումքն է քարոզում եւ տեսնում է, որ ճանապարհի եզին ինչ որ հորի մեջ փիղ է ընկել եւ գյուղացին փորձում է փղին հանի։ Փիղը մեզ գյուղացին փոքր տանջվում է։ Բուդդան տեսնում է, որ աշակերտները ոգնում են, փղին հանում են։ Շնորհակալություն եւ այլն։ Մի քիչ են գնում, տեսնում են էլի ուրեմն ճանապարհի եզրին էլի փոս եւ մեջ էլի փիղ է ընկել։ Փոսի եզրին մի գյուղացի նստած լացում է։ Բուդդան բան չի ասում եւ շնորհակում է գնալ։ Աշակերտներն ասում են ուսուցիչ, այն մեկին օգնեցիր, այս մեկին ինչի՞ չօգնեցիր։ Ասեց, այն մեկը ուզում էր փղին հանել, եսյան օգնեցի, հանեցինք։ Այս մեկը նստած լացում էր։ Նստեմ կողքը, լացեմ, օգնեմ լացի, լավ են լացում է։ Այսինքն Հայաստանը ինչ է անում, որ ՀԱՊԿ-ը իրան չի պաշտպանում։ Այսինքն Հայաստանը գնաց իր օրինական շահերը պաշտպանելու, իր զինված ուժերով իր տարածքը պաշտպանելու։ Հայաստանը դες բան չի անում, ՀԱՊԿ-ին դիմենք, որ ինչ ասենք։ Հələ գնա կռվի, որ ես գամ քեզ օգնեմ։ Այսինքն ռուս զինվորը, բելարուս զինվորը, չգիտեմ, ղազախ զինվորը պետքա գահայ զինվորի փոխարեն կռվի։ Բայց դեպքում ո՞նց հասկանանք, եւ Նիկոլ Փաշինյանը եւ նույն Անդրանիկ Քոչարյանը սահմանային լարվածության մասին խոսում են, ասում են, բանակցում են, գործ են անում ռուս խաղապետներն այդ խաղապետները բանակցում են, մենք էլ կգանք, ձեր հետ կնստենք, կբանակցենք, ձեր կողքին դուք բանակցեք, չկարողանամ, մենք կբանակցենք։ Լավրովը պիտի գնա Արայվազյանի փոխարեն բանակցի։ Եթե պետքա Լավրովը գնա Արայվազյանի տեղ բանակցի, շույգունել գնա անունը դրա Վաղարշակ Հարությունյանի փոխարեն կրվին, Հայաստանը թող դառնա Ռուսաստանի մասը։ Դրան են տանում։ Հայաստանը Ռուսաստանի մաս եւ Հայաստանը Թուրքիայի վիլա է, հիմա շատ է քննարկվում այս երկու տարբերակը։ Բացառված է մեզ համար ինքնիշխան Հայաստան մնալու տարբերակը։ Այս ղեկավարության, այս քաղաքական ուժի արկայության դեպքում իհարկե բացառվում է, մենք կորցել ենք Հայաստանի Արցախյան հատվածը, մենք կորցել ենք Հայաստանի ինքնիշխանությունը։ Մեր 30-ամյա պատմության ընթացքում չի եղել մի վարկյան, երբ մենք չկարողանայինք մեր արևելյան սահմանները պաշտպանել։ Այսօր մենք այդ իրավիճակում ենք գտնվում։ Հիմա ասում եք, արտաքին ուժերը չեն միջամտել, էլի եմ ասում, միջամտեն ի՞նչ անեն։ Եթե դու չես կռվում, ՀԱՊԿ-ը գա քո փոխարեն կռվի։ Արտաքին ուժերի հետ կապված շրջանառվող մյուս տեսակետը, որ մենք խոշոր հաշվով գործ ունենք ռուսկ, թուրք, ադրբեջանական այդ երանկյունու հետ եւ Հայաստանը ստեղության անելու ոչինչ չունի։ Չէ, եթե Հայաստանը անելու ոչինչ չունի, ուրեմն Հայաստանը անկախ պետություն անելու ոչինչ չունի եւ Հայաստանի իշխանությունների փոխարեն կարող ենք այս գեղեցիկ բաժակը տանենք, դնենք։ Եթե վարչապետից որևէ բան կախված չի, վարչապետի փոխարեն կարող է լինի այս, չէ, այս չէ, իրա մաշված ուսապարկը։ Ինչա նշանակում։ Սա ռեգիոն է, որտեղ կան բազմաթիվ խաղացողներ, բազմաթիվ շահեր են բախվում։ Ռուսաստան, Թուրքիա, Պարսկաստան, Չինաստան, Հնդկաստան, լա, որովհետև հակաթուրքը։ Այդ Ադրբեջան եւ Ռուսաստան, գիտենք, խաղապահների տեղակայման հետ կապված խնդիրներ կան։ Այո, այո, այո։ Այսինքն Ադրբեջան, Թուրքիա, Ռուսաստան, Իրան, Չինաստան, Ֆրանսիա, Հունաստան, Հնդկաստան, ասկան բարդ խնդիրներ են, բարդ խաղեր են տեղի ունենում եւ մենք Հայաստանի ղեկավար ունենք
Մի մարդ, որ ասում է, դե պաստապետը զենք չտվեց։ Այդ մի մարդը 3 ուշ 3-օյան գիշերով անվտանգության խորհրդի նիստ արեց, այսօր կառավարության նիստից հետո եւս մեկ անվտանգության խորհրդի նիստ են արել, այս անվտանգության խորհրդի նիստերն ինչ են նշանակում։ Իմիտացիա է, ինչ է։ Ուրեմն անվտանգության խորհրդի նիստ նաեւ կառավարության նիստ եղավ եւ մարդիկ մի 40 րոպե մանկապարտեզների դպրոցների մարզադահլիճների մասին են խոսում, հա, այսինքն էս մի դեթե վանդրադարձան Սյունիքում ինչ է տեղի ունենում եւ խոսում են մարզադպրոցների մասին, շատ կառավարությունը շատ լավ նկարագրում էր այսօրվա մեր իրանց կառավարության նիստը։ Հա, չգիտեմ, կարող է դա պարզ իմիտացիա լինի, որ տեսեք մենք մտածում ենք ցած խելոք իմաստումներով հավաքվել ենք, փորձում ենք ել գտնենք, արդյունք բաց ընթացքում որևէ բան չանեն, ընդհանրապես։ Պատերազմի ընթացքում տեսանք, քանի անվտանգության խորհրդի նիստ գումարեցին եւ նաեւ արդյունքները տեսանք։ Այո, արդյունքները անվտանգության նիստի արձանագրությունները տեսանք, հիշում եք, չէ՞ ասես մի ամբողջ էջ էին տալիս, ահսեվացած ինչ-որ մի հատ նախադասություններ, որ բարտավարական վիճակը հերվերացնում ենք, թե ինչ-որ։ Որևէ բան էլ եմ ասում, որևէ բան չեմ բացառում, բայց ես կարծում եմ, որ Ալիևը նոյեմբերի 9-ի գիշերը պարտադրեց, որ Նիկոլ Փաշինյանը ստորագրի այդ փաստաթուղթը եւ պարտադրեց, որ նա ստանձնի հավելյալ պարտավորություններ Սյունիքը հանձնի։ Եվ ասեմ, ոչ միայն Սյունիքը, մենակ Սյունիքի մասին չի խոսքը, վերադառնա սովետական միության տարածքներին, Գեղարքունիքը եւ Տավուշի մասից, Գեղարքունիքը եւ Տավուշը, եւս այնտեղ, որը ելի մասում չի բխում այդ պայմանավորվածությունից, այդ պանը այդ հայտարարության մեջ դրա մասին խոսք չկա, նմանապես խոսք չկա հայկական զինուժը Արցախի հանրապետության տարածքից դուրս հանելու վերաբերյալ։ Ամենակարևորը խոսքը կա գերիների վերադարձնելու, բայց չունենք դա։ Հիմա ռազմագերիների մասին որ խոսում ենք, տեսեք շատ ավելի կարևոր խնդիր կա։ Ինչպես այդ մարտիկ հայտնվեցին գերության մեջ։ Իրան գերության մեջ են հայտնվել դեկտեմբերի 16-ին։ Այդ խայտարակ փաստաթուղթը ստորագրելուց 40 օր հետո։ Կան եթե Աստանի իշխանությունները խծաբերդ հինթաղեր այդ բարակ ելուստը պետք է հանձնեին ադրբեջանցիներին։ Ինչու էին այնտեղ մեր բանակը։ Ինչու էին այնտեղ զորք պահում եւ ինչու զորքի էվակուացիան չկազմակերպեցին։ Եվ ես իրավունք ունեմ կասկածել, որ իրանք շահագրգռված են, որ այդ գերիները չգան, որ չպատմեն, թե ինչպես եղավ, որ իրանք հայտնվեցին մենակ ադրբեջանի բանակի դեմ։ Այդ տարբերակն էլ կա։ Մյուս տարբերակն է իհարկե կա, որ Ալիևը որպես ժեստ Փաշինյանին մի քանի զինվոր վերադարձնի ընտրություններից առաջ, բայց ես չեմ բացառում, որ այս հարցը ձգձգում են, որ չպատմեն, թե ինչպես եղավ, որ այդ մարդիկ հայտնվեցին գերության մեջ։ Վերջապես մի մոռացեք Լավրովի հայտարարությունը, գերիների հարցը չի լուծվում, որովհետև Հայաստանը ժամանակին ցանկը չի տրամադրել։ Դա մեր ուղակի մեղադրանք էր Հայաստանի Հանրապետության իշխանությունների գերիների հարցի գերիների վերադարձը տապալելու մեջ։ Դարձյալ իշխանասարի հետ կապված մի հարց, տեսեք Գորիսի փոխքաղաքապետն ասել էր, որ իրենք ամիսներ առաջ էլ կառավարության են դիմել եւ ասել են, որ դիրք փորելու համար տեխնիկա է պետք, դիրքերն ամրաշինելու համար միջոցներ են պետք, որևէ արձագանք չի եղել։ Առհասարակ մեր նոր սահմանը, այսպես ասենք, կահավորելու հարցը նաև անկախ պատգամավոր Թագուի Թոմասյանն է մի քանի անգամ ազգային ժողովում Փաշինյանի մոտ բարձրացել, Փաշինյանը կոշտ պատասխան է տալիս, ասում է, անում ենք, չի երևում, տեսանելի չէ։ Տպավորություն է, որ փող չունեն դիրք ամրացնելու համար, բայց պարոն Խաչատրյան, նույն կառավարությունը 2 միլիարդից ավել նախորդ շաբաթ ԿԳՄՍ նախարարությանը գումար հատկացրեց, 500 միլիոն այսօր հատկացրեցին, առաջնահերթությունները չհասկանալու չընկալելու խնդիր կա։ Ի վերջո այդ գումարները կարելի էր ուղել Սյունիքում դիրքերն ամրացնել, որպեսզի այս իրավիճակը չլիներ, թե դա հատուկ չեն արել, որովհետև պլան ունեն Սյունիքի հետ կապված։ Առաջնահերթությունների տարբերություն կա։ Մեր համար առաջնահերթ Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, ժողովրդի անվտանգությունը։ Իր համար առաջնայինը իշխանության մնալն է։ Այն գումարը, որ ինքը կարող էր տար սահմանները կավոյելու փոխարեն, ինքը տարբեր ձևերով որպես ընտրակաշարք բաժանում է։ Մի մոռացեք, մարդը վեր կացավ գյուղում, ասեց ասֆալտ չկա, Պապիկյան Սյունին երբեք ճանապարհը սարքելու, այս տարի ճանապարհը սարքելու են։ Դա բաց այդ ընտրակաշարք է։ Ես չեմ ասում, որ ճանապարհը վատ բան է, որ չպետք է լինի, բայց եթե դու ունես ճանապարհի, ասկա պետք է սա գործողը սահմանապակ է, կամ պետք է ճանապարհ կառուցես, գյուղը կախպես մի ուրիշ գյուղին,
կամ պետք է սահման կահավորես, իհարկե պետք է սահման կահավորես, բայց նրանք սահմանը կահավորելու փոխարեն այդ էս բացահայտ ընտրակաշարք են տալիս։ Ատոմ Ջանջուղազյանը, վարչապետը դեմ էին այսպես կոչված հրատապ ծրագրերին։ Ես երեկ եմ Շիրակի մարզից վերադարձ։ Բայց այդ հրատապ ծրագրերը մարդիկ էլի վերականգնել եւ ընտրություններից առաջ փող են լցնում ընտրակաշարքի ձևով, այսինքն ընտրակաշարքի էությամբ, բայց տարբեր ծրագրերի համատակ փող են լցնում, որ ձայն հավաքեն։ Պարոն Խաչատրյան, ո՞ւմ է պետք այդ հավաքած ձայնը, եթե Սյունիքը տալի է Հայաստանը դարձնելու է թուրք-ադրբեջանական տարածք, ուղակի մնում է որպես ինչ անի։ Այս մարդիկ հաջողացեցին մեր քաղաքական օրակարգից հանեն Արցախի արծ։ Արցախի մասին շատ քչերն են խոսում, քչերն են գրում, Արցախի քաղաքական ճակատագրի մասին քչերն են խոսում։ Կարգավիճակը։ Կարգավիճակը ինքն ինչ որ բան կարող ասի, բայց այսօր ինչա կատարում Արցախում, ոչինչ չի։ Դե որովհետև ունեք երևս մեկ վերահաս վտանգ։ Ես անցյալ շաբաթ, նախանցյալ շաբաթ եղել եմ Կապանում, Սիսիան, Գորիս, Կապան, Արցախ եւ Արցախ ոչ միայն Ստեփանակերտ։ Վիճակը շատ ծանր է։ Որևէ մեկը հաստատում դրա մասին, ի նկատի ունեմ mainstream հասարակության մեջ դա չեն խոսում։ Մենք ենք, մեր կուսակցությունը, մեր քաղաքական ուժը անընդհատ դրա մասին բարձրացնում է, բայց սրան կարողացան դա հանեն։ Նույն աջակցությամբ վա կարող են նաեւ Սյունիքը հանել։ Սյունիքի պատգամավորներից մեկը ինչ էր հաստատել, դարերով հայերն ու թուրքերը Սյունիքում իրար հետ ապրել են։ Սրանք շատ լավ կարողանում են մարդկանց հիպնոսացնել։ Լավ, հիպնոսացրեց Սյունիքը, տվեց Փաշինյանը, մնում է ինչ անի։ Լավ, մյուս տարի մնում է ինչ անի Փաշինյանը, այլևս Հայաստան չի լինելու որպես պետություն, նա որ երկրի վարչապետն է այլևս լինելու։ Դե գիտեք, իր համար պետությունը հրապարակը լինի հերիքա էլի, հրապարակի շուրջ ոստիկաններ կշարի, կզբոսնի, համանվտանգություն կապահովեն, հանրամասնական պատասխանատվություն կլինի։ Էտա։ Էտա ցավը, էտա դամար ենք ասում, սրա գնալը մեր հայերենի փրկության անհրաժեշտ պայմանն է։ Եվ եթե հանկարծ Փաշինյանը որոշի ռազմական դրության պարտահերթը չեղարկել, այս ընդդիմադիր հատվածը ինչ է անելու, այն դժգոհությունը, որ այս ողջ ընթացքում գեներացվել է, ինչ է լինելու։ Մեր հասարակության զգալի մասը փողոցից քաշվեց, որովհետև Փաշինյանը ընտրությունը նշանակեց։ Այսքան մարդիկ ասում են, դե լավ, փողոցի միջոցով իրան քշելու փոխարեն ընտրություններով կքշենք։ Հիմա երբ Փաշինյանը հանկարծ փորձի ընտրությունները չեղարկի, այդ ամբողջ դժգոհ զանգվածը ժողովուրդը կիջնի փողոց։ Եվ այս դեպքում արդեն որևէ մեկը չի կարող ասել, թե ինչ կարող է լինել։ Շնորհակալ եմ, պարոն Խաչատրյան։ Ձեզ նույնպես։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168 TV-ի եթերում ես զրուցում էի հայ հեղափոխական դաշնակցության Հայաստանի Գերագույն Մարմնի անդամ Արթուր Խաչատրյանի հետ։ Ցտեսություն։